I wrote the next poem in Nagorno-Karabakh, which is part of my motherland, an unrecognized republic. And there is a war between Nagorno-Karabakh and Azerbaijan. And that's why in Nagorno-Karabakh, its second family lost someone in the war. So I wrote this poem there, and it is about Nagorno-Karabakh. Վատ մոնտաժ Պատերազմի մասին բոլոր կինոներն էսպես են սկսվում Երեխաները բակում կռիվ մռիվ են խաղում ու հայրերը պատուհանից կախ միալար օրերի պղպջակները բերանից կախ խաղաղության խոնջանքն աչքերից կախ թաքուն հերոս դառնալ են սովորում Որդիները հայրերին սխալ հեքիաթ են պատմում Հայրերը առյուծի կաթ են խմում, մի գիշերում փոքրանում ու գնում ուրիշ հայրերի հետ կռիվ մռիվ խաղալու։ Պատերազմի մասին կինոների վերջում պատուհանից կախ երեխաները հայրերին տում են կանչում։